Տեսաք, փողոցը բացվել է, հա, հետո։ Հարցեր չունեմ։ Պարոն Վարդանյան, տվեցիք հարցրել, եթե ունեք այդպիսի։ Այո, տեսանյութը նայելուց, պարոն Խեչումյան, ինչ որ բան նոր հիշեցիք։ Նոր ինչ։ Ձեր հայտնած տվյալների վերաբերյալ ճշգրտող հանգամանք ինչ որ հիշեցիք, թե ոչ։ Ոչ։ Այսինքն տեսանյութը նայելուց իմ հարցին ի պատասխան դուք ասում էիք, դուք եկել եք դեպի շղթան, իմ հարցին ի պատասխան չէիք ասում ձախից, հետևի կողմից, չերևացող տեղից։ Դուք ասում էիք եկել եք շղթան կազմաքանդելու, այսինքն եկել էիք, մի հատ էլ ձեռքով ցույց եք տալիս, այսինքն տանեք դեպի փողոց։ Տանեք դեպի փողոցը բացել։ Այդ սա տեսաք, սենց տեսանյութում։ Ձեր գործողությունների հետ Իմ հարցը ո՞րն է։ Ինչ ա, տեղորոշումը պարզեցինք ձեր։ Դուք կոնկրետ հիմա րոպեներ առաջ ասում էիք, դուք եկել եք դեպի շղթան, որ կազմաքանդեք։ Հասկացա։ Հիմա այս տեսանյութում եկել եք դեպի շղթան։ Այս տեսանյութի այդ հատվածը երևացի, դե մի այդ ռակուրսով այդքան եմ երևացել։ Սենց Չէ, դուք երևացիք, թե ենթադրում եք, որ Չէ, ես երևացի, մատնանշեցի, որ սա ես եմ։ Այդ գազելի մոտ։ Անդեղ էլ եմ, վերևի հատվածում էլ եմ։ Վերևի հատվածը նույնիսկ պարզեցիք դուք չէիք։ Հիմա թող տվեք թող մի րոպե, որ տվեք վկա տեսագրությունն էլ, տեսանյութն էլ տեսավ։ Որտեղ ես Ինչ կարող եք հստակեցնել ձեր տված ցուցմունքի, որն է համապատասխանում իրականությանը, որը չէ, հստակեցնեք վերջնական, ձեր պատասխանը տվեք, որպեսզի վաղ մասնակիցները այսքան հարցեր ձեզ չունեն։ Կարող եք վերջնական ձեր մտքերը ասես վերհիշել եք, տեսանյութը տեսել։ Հարցերին, եթե ունեք պատասխան տալու, տվեք։ Կամ Նա հարցեր տամ, կամ հարցեր, պատվարժան դատարան։ Հարգելի պարոն Խեչումյան, դուք Լևոն Քոչարյանի շղթայի մեջ գտնվելու վիճակում կազմաքանդելու գործողություն իրականացրել եք անձամբ դուք։ Անձամբ իր հետ կապված, թե Դե շղթան տեսաք, պարոն Խեչումյան 5 հոգի ա, որից մեջտեղ Ես նայ, այդտեղ որ տեսագրությունը ցույց տվեցին, ես ասեցի, կարող է ուրիշ շղթա է եղել։ Թողեք։ Շարունակական այդ տվյալ հատվածում չեմ եղել։ Այն վերևի հատվածում, ասի ես Այսինքն կա, Լևոն Քոչարյանի մասով չեք եղել։ Որտեղ որ իրանք Հարգելի պաշտպան, հարցը ուղղեցիք, թույլ տվեք, առանց այդ էլ չի կարող մտքերը շարադրի։ Սպա է, կապիտան, չի կարողանում մտքերը շարադրի։ Թույլ տվեք, նա թող կողմնորոշվի վերջնական պատասխանի։ Ինքը որտեղ կանգնած ա եղել, այդ հատվածում չեմ եղել, բայց մի քիչ վերև եղել եմ, շարունակականի մասին ա խոսքը։ Եթե դուք նշում եք, ոնց հասկացա, որտեղ որ Լևոն Քոչարյանն ա եղել, դուք այդտեղ ելել եք այդ հատվածում, ես ձեզ ասեցի, ոչ, տեսագրությունով էլ ցույց, վերևի հատվածում ցույց տվեցի, որ շարունակական այդ շղթայի, այդ վերևի հատվածում այնտեղ եղել է։ Հիմա հարց։ Այնտեղ, որտեղ դուք էիք, ըստ ձեզ, ես ձեր համար տեսանելի էի, թե չէ։ Իմ գործողությունները ձեր համար տեսանելի էին ձեր գտնվելու դիրքից։ Ես ձեզ այն անգամ էլ ասեցի, տեսել եմ, դրանից հետո չեմ տեսել։ Այսինքն հետո փոխվավ։ Լավ, այն տեղը, որտեղ դուք նշում եք, Փաստաբան, ավելի փոխվավ, ինչ փոխեցի, ոչ մի բան ես ասել եմ, ձեզ տեսել եմ, բերման, դուք ասեցիք բերման տանելու ժամանակ նստեցնելուց տեսել եք, ես ասեցի ոչ։ Դուք ասեցիք իրան այնտեղ տեսել եք, ես ասեցի այո, տեսել եմ։ Հետո ասի չեմ տեսել, որ իրան, հետո դուք ասեցիք, որ տարել են մեքենայի մեջ նստացրել են բերմանի հետ կապված։ Դուք տեսել եք, ես ասեցի ոչ։ Այն վերևի հատվածում, որ ձեզ ցույց տվեցի, որ շղթան կա, ես այնտեղ ելել եմ, որտեղ կա, այնտեղ ցույց եմ տվել։ Այդ հատվածում, որտեղ ինքն ա եղել, ես այդ հատվածում չեմ մոտեցել, վերևի հատվածում եղել եմ։ Ամիրան փողոցի լայնությունով, որ նայում ես, ընդհանուր ծառայության հետ կապված սաղ մի տեղ չեն գնում, պարոն փաստաբան, սաղս մի տեղ չենք սենց։ Շղթան մի տեղ է։ Շղթան ըստ մեղադրանքի շղթան մի տեղ է, պարոն Խեչումյան, հարգելիս, նենց տպավորությունը ամբողջ Ամիրյանում շուրջ պար են բռնել, Իմ ասածը թողեք ավարտեմ, եթե սա շղթան ասածը, սեն ասենց հո, սենց մի կոնկրետ տեղով չի գնացել։ Լավ, մի վայրկյան, թողեք։ Պարոն Խեչումյան, նախ դուք ասում եք այն կողմն եք, հիմա մենք խնդրում ենք դատարանին նաև մյուս կողմից, որովհետև երբ որ մենք մոտենում ենք, կա նաև հետևից տեսանյութ, որտեղ է ձեր ասած մարդիկ էլ դեմքով երևում են ու գոնե իմ նայելով դուք այնտեղ չկաք, բայց դա մի կողմ։ Հիմա դուք ամեն դեպքում պնդում եք, որ ինչ որ միտեղ կայիք։ Հարցս խնդրում եմ հստակ պատասխանել։ Դուք տեսել եք ես իմ ինչ որ գործողություն, որ ես ինչ որ մեկին հրել, ինչ որ մեկին քաշքշել։ Տեսել եք, տեսել եք։ Իրա մասով, կոնկրետ։ Դուք ցուցմունք եք տվել, որ հրում, քաշքշում ինչ որ բաներ էին անում։ Դուք տեսել եք այս տես բան անում։ Կամ Սերգեյ Ասատովը։ Այս երկու մարդկանցից որևէ մեկին ուղիղ սևը սպիտակ հարց է։ Այո, թե ոչ։ Սերգեյ Ասատովը որևէ ոչ իրավաչափ գործողություն տեսել եք կատարի։ Ոչ։ Լևոնը Քոչարյան տեսել եք ոչ իրավաչափ գործողություն կատարի։ Ոչ իրաչափ։ Հրել, քաշքշել։ Ես չեմ տեսել, ես։ Շնորհակալություն, ես հարց չունեմ։ Չունեք հարցեր։ Չունեմ հարցեր, Ունենք տուժողների։ Ունեք որևէ բան որ այստեղ։ Ասա։